25 տարի առաջ նա հաստատվեց հայրենիքում, հորդորով, աղջիկս գնա եւ հաջողիր, հանկարծ չլինի, վատ օրինակ լինես ու վերադառնաս։ Այսօրվա իմ զրուցակիցը նոր թռչնոց բույն, հասարակական կազմակերպության ղեկավար Զաբել Բերբերյանն է։ Բարև ձեզ, Տիկին Բերբերյան։ Բարև Ռուսան ջան։ Տիկին Բերբերյան, 25 տարի առաջ, երբ որ դուք տեղափոխվեցիք, հա, արդեն հաստատվեցիք հայրենիքում, իրականությունը այլ էր։ Մենք ունենք հաղթանակած, հա, հայրենիք, ունենք այդ երամիասնության, հա, գեղեցիկ գաղափարը Հայաստան, Արցախ, Սփյուռք, այդ խանդավառությամբ եկաք Հայաստան ու այսօր պատկերը այլ է։ Ինչ եք զգում հաղթանակած հայրենիքում ապրելուց հետո, արդեն այս խայտառակ պարտությունը տեսնելով։ Հիմա պարտության մասին կխոսեմ, բայց իրականության մեջ, երբ որ մենք եկանք 2000 թվականին Թարցիալ, Հայաստանի մտնոլորտը շատ լարված վիճակի մեջ էր, հիշեցնեմ, որ Նաիրին մտած էր ասկային ժողով և մահեր կար, և երկիրը կգտնվեր քաղաքացիական պատերազմի սեմին։ Ուրեմն ամուսինս և ես որոշած էինք գալ և հաստատվել, և վերջին շաբաթներն էին, աշխատանքեն արդեն հրաժարական ներկայացուցած էի այդտեղ, և մեկ էլ տեսանք, որ Հայաստանի մեջ ինչ կպատահի։ Եվ մեր ամենամոտ հարազատները, օրինակ եղբայրս և այլն, ասացին, որ հետացեք, բայց մենք որոշել էինք գալ և մտածեցինք, որ երկրի ճակատագիրը ինչ որ է, մենք էլ ժողովրդի ճակատագրին մեր ճակատագիրը պետք ապենք։ Այո, ահաղթություններ կան, բայց այդ պահը քիչ մամուտ վահ էր Հայաստանի համար, բարեբախտաբար դուրս գրծավ ելել Հայաստանը այդ իրավիճակեն։ Հետո այո, Հայաստան, Արցախ, Սփյուռք կապը այս 20 տարիներուն, համարյա 20 տարիներուն, դարվե դարի ամեն չանք կտավեր, որ ավելի հզորանա, և կակատնագետը պատերազմին 2020-ի ժամանակ, երբ որ տրամահավաք եղավ, մարդ կար, որ իր դունը, որ գումար հավաքում էր, որ դուն պիտի գնե Ամերիկայում, Հայաստանից կացած էր, եթե չեմ սխալվում, այդ ամեն փողը նվիրեց, որպեսի այդ հավատքը գար, չէ, ամեն օր հաղթելու ենք, խաբվում էինք, բայց այդպես այդ հավատքը գար, ատկե վերջ փշրվեց։ Եվ ատկե վերջ չպախտապար այս վարճագարկը, որ եկավ, ամեն ինչ էր, որպեսի Սփյուռք, Հայաստան կապերը չլատվին, կամ ինքը հնարավորի չափ Սփյուռքն էլ ղեկավարի իր աստեցության տակ մնա, իսկ Արցախը արդեն փաթաթեց հանձնեց դժնամին։ Այսօր էլ Սփյուռքում միանշանակ չի, հա, բոլորը ունեն տարբեր կարծիքներ, Սփյուռքը պարակտված է, և Սփյուռքում ապրող շատ մեր հայրենակիցներ ինչ-որ այլ ուղություններ են պատկերացնում, քաղաքական, տարբեր լուծումներ են տեսնում, նույնիսկ խաղաղության օրակարգի ջատագովներ են։ Ինչ կասեք այն մարդկանց, ովքեր լինելով ցեղասպանության զոհերի թոռներ ու ծոռներ, այսօր խոսում են խաղաղության օրակարգի մասին։ Շատ ծանրահարցում է, անգեղ ձորեն, որովհետև ընդհանրապես ես իմ կարծիքը ուրիշների չեմ բարդադրում, այդպես ասեմ, բայց գրնամ ասել, որ երբ ես օրինակ Թորոնտո կապրեի դարիներով, այդտեղ հայ թադի աշխատանքներ կատարել ենք, մեր ժամանակը, մեր փողը, մեր հավատքը և այլն, և բավական հաջողված է հայ թադը, ուր հասցրել ենք։ Հիմա քո հարցում է, մարդիկ կան, որ մտածում են, ինչպես որ ինքը հագատրում է այսօրվա Հայաստանը, չգիտեմ ինչ Հայաստանի, չգիտեմ որքան մարդ կա, իրականում որքան մարդ կա չգիտեմ, բայց վստահ եմ, որ երևի կա, բայց իմ ընկերներու շրջանակի մեջ այդ մեկը չկա, չէ։ Թերևս կմտածեմ, որ այս պահին Հայաստանի մեջ առաջնահերթություն պետք չէ լա, ինքը որովհետև մարդոց համոզելու թերևս շնորհքը կամ անշնորհքություն ունի, չգիտեմ։ Խոսենք հայաստանակենտրոնության մասին։ Այո։ Ինչ անենք, որպեսզի դրսում ապրող մեր հայրենակիցները դառնան հայաստանակենտրոն և Հայաստանը լինի այն մագնիսը, որ բոլորին կարողանա համախմբել։ Սկսելու համար Հայաստանը իր արժեքային համակարգը պիտի փոխի։ Այս պահից արժեքային համակարգը այդպես չէ, որ կաչալերում է Սփյուռքահային, որ մտածի հայաստանակենտրոնն է։
ընդհակառակը եւ Հայաստանի սահման հասնումը եւ ինքը կարծում է, որ ներս պիտի գա եւ ինչ որ իր լուման պիտի բերե Հայաստանի համար եւ թունիերեն փակեմ ես քո թռները իր արչեւ, սա շատ վատ օրինակ է եւ թուն ոչ թե մերժում ես այդ մեկանցին, թուն մերժում ես հազարավորների։ Այսինքն յուրաքանչյուր հայ մտածում է, որ արդյոք ես եմ, որ Հայաստան հասնեմ, պիտի կարենամ ներս մտնել։ Սկիզբին եթե իմանա, որովհետև այս քախնիությունն է, ոչ թափանցիկությունն էլ կա, չէ, որ ովքեր չեն գրնար մտնել, Լևոնի ժամանակալ, առաջին նախագահի ժամանակալ կար, բայց ինքը հստակ ցուցակուն էր այնադեն, ով չեր գրնար Հայաստան մտնել։ Իսկ հիմա Լեյոն, չէ, ֆրանսահայը հասավ Հայաստան, չէ, չի գրնար մտնել եւ թափանցիկ պատճառը չի գա։ Այսինքն, սկսելու համար այստեղ արժեքային համակարգ պետք փոխվի։ Հետո տեսփանադուները, որ կան դրսում, լավ պետք է աշխատեն։ Օրինակ ունեմ, շատ հարազատ մարդ է, չեմ գիտեր ինչու, Կալիֆոռնիա գապրին գիտեմ ինչու, բայց չեմ գիտեր ինչու այս տարի կեն վերջը որոշեր է, որ թիմի Հայաստանցի լինելու համար։ Գսե, քանի անգամ հերացայնել է, կրել է, պատասխան չի գա, Կալիֆոռնիա LA-ի մեջ ածի գա։ Ինձ ասում է, որ ինչպես կրնամ դառնալ Հայաստանցի։ Հիմա ասի գա, միայն հոգեկան արժեք է, չէ՞, թուն փոխանակ ադիկաչա լերելու, որովհետև նվազագույն ինքը շատ գալիս է եւ եկել է Հայաստան, նվազագույն ինքը ոսպիդիկա, որ ըստեղ են իր անձնակերպ պասպորտը ստանա, եւ ես տեսնում եմ, որ ինքը ինչպես քիշեր ցերեք իր էջով Հայաստանի մասին խոսում է եւ այլն եւ այլն, եւ որ թուն նույնիսկ չես պատասխաներ, ինչպես կրնաս Հայաստանագետրոն դառնա։ Դիկ Ինզաբել, այսօր դուք ծավալում եք բարեգործական աշխատանքներ, նոր թռչնոց բույն, բոլորս գիտենք, հա, ինչ էր թռչնոց բույնը, 15 թվականից հետո Միսիոներուհու ստեղծած բարեգործական կառույց էր, որի գործի շարունակողը Արցախի պատերազմից հետո արդեն Հայաստանի մեջ եղակ դուք։ Թռչնոց բույնի մասին խոսենք։ Նոր թռչնոց բույնը սկսավ 2020-ի պատերազմին վերջ։ Մեր գյուղեն Բրոշյանեն 17 հոգի միանգամից նահատակվեցին Արցախում։ Այդ ձևով, որը սկսավ, այդպես չէր, որ արցախցիների պիտոքնեին, քաղապարը այդ էր, որ այրին էր, որոնք իրենց ամուսին նվիրեցին, իրենց ամուսինները նվիրեցին հայրենիքին և անչապահաս երեխաներ ունեն, անոնց պիտոքնեինք։ Եվ սկսանք այդ քաղաքարով, որ յուրաքանչյուր երեխայի համար մի դարով հովանավոր ճարենք ամիսը $100 համապատասխան գումար տալու, եւ ընթարցակվեց մի մասը մի դարի, այո, շարունակեցին, մի մասը մինչև հիմա էլ շարունակում են, բայց չի սահմանափակվեցինք Բրոշյան գյուղով, ընթարցակվեցինք եւ հավանաբար 200 որբի այդպես օգնել ենք։ Անթել տարվա Արցախի հանցնումով, այդպես ասեմ, մի բահ մտածեցի, որ ընդարձակեմ ձեր աշխատանքի, և ցանկացած արցախցի, որ Արցախը գործրել է, դունը հայրենիքը գործրել է, թե գուզ մի փոքր բանով իրեն օգտակար լամ, տարբեր ձևերով, ամենամեծ բանը, որ եղավ, 5000-ը ավելի ծմերային վերմակներ բաժնեցինք, և դարձյալ գրկնեմ, բան չէի դրած, որ պետք է ամուսինը գործրած լա, կամ պետք է աղկատը լա, պետք է ասը լա, ինձ համար եթե թուն ամեն ինչ գործրել ես և գալիս ես, դիմում ես, ասել է թուն դրաղ գարիքը ունես, և ես այդպես օգնեցի։ Այսի ժամանակավոր օգնություն էր, և ես ետ վերադարձել եմ իմ նպատակիս, որ օգնելն է նահատակվածների կանանց, որոնք անչապահաս երեխաներ ունեն, և տարբերություն չի անենք արցախցի է, թե հայաստանցի է, հերոսի ընտանիքը հերոսի ընտանիք է ինձ համար։
Արժեքների պահպանման մասին խոսենք եւ ինչ անենք, որպեսզի կարողանանք այս գլոբալիզմի մեջ, երբ որ գլոբալիզմը իր այդ մեծ հա ահռելի երախը բացել է եւ կուլ է տալի մարդկությանը եւ Հայաստանը։ Այո, եւ կուլ է տալիս ազգային արժեքներ գաղափարախոսությունը։ Ինչ անել, որպեսզի կարողանանք դիմակայենք հա այդ ահռելի երևույթին։ Նայ, մի ամբիդի բայկարես, դժբախտաբար Տարսյալ դժբախտաբար գսեմ։ Ենթադրենք Սուրյան առնենք, որ ես այդտեղ չեմ մեծացած, եւ Սուրյան ուսումնական ծրագրին մեջ որոշ ժամեր կար։ Նույնալ հիմա Մոնտրեալ եղած է, ենթադրեմ, որ շաբաթը 5 ժամի են գրնաս հայերեն դասավանդել, մեջը հայոց պատմություն, գրոն, լեզու եւ այլն եւ այլն։ Ուսումնական ծրագիր այդպես է։ Սուրյո մեջ, որ արգելված էր, բայց քախնի, ասենք թե հոմենտ մենի միջոցը։ Ենթադրենք պատանեկան միության միջոցը ազգային դասերագություն կփոխանցեր։ Միակ ձևը ազգային դասերագություն փոխանցելն է եւ դժբախտաբար հիմա այդտեղ հասած ենք, որ Հայաստանի մեջ ազգային դասերագության կարիք ունենք։ Աճեւո պետք է աշխատենք։ Ժամանակին թերևս 10 տարի առաջ ես Բրոշյան գյուղի մեջ պատանի եկանի վարիչ էի եւ միջև 50-60 հոգի գյուղենի երեխաներ գոգային եւ Հայաստանի մասին մի անտասախոսություն չէ, գիտես, այսպես թանկարաններ երթալ եւ այլն, բայց ազգային արտնացնելու աշխատանք կտանենք։ Հիմա Հայաստանի մեջ հատիկը բաքսի դժբախտաբար։ Տիկին Զաբել, տեսեք, դուք ու մարդ եք, ով ապրել է մշակութային բազմազանության մեջ, հա, Լիբանանում, այնուհետև Կանադա եք տեղափոխվել։ Մշակութային բազմազանությունը ունի նաեւ իր դրական կողմերը։ Ինչ եք կարծում, Հայաստանում արդեն մենք հա նկատում ենք, որ ստեղծվում է այդ մշակութային բազմազանություն, տարբեր ազգերի հետաքրքրությունն է մեր երկիրը շարժում, շատ մարդիկ են գալիս, ունենք Հնդկաստանից ներգաղթյալներ, Հայաստանում արդեն հաստատված մարդիկ ունենք Չինաստանից, ունենք Ռուսաստանից, դե ուկրաինական պատերազմի մասին էլ չխոսենք, ինչքան ուկրաինացիներ էստեղ կան։ Մենք բավարար չափով ունենք դիմակայություն, որպեսզի կարողանանք պահենք մեր ինքնության որակները, հա, այդ մշակութային բազմազանության մեջ։ Ներ մշակութային բազմազանությունն ավելի անտին է, ինչ որ այստեղ մտածված կան են։ Այստեղ որոշենք շրջանգար, որ կասենք 96-100 ազգության հայը, հիմա մտածված կերպով դի կփոխեն։ Մշակութային բազմազանությունը շատ հաճելի երևույթ է, հարկան տարբեր մշակույթներով, եւ ես երբեք ալթեմ, որովհետեւ ասածիցպես, երբ որ մենք հացած ենք Լիբանան եւ մեզ ընդունած են Թորոնտո հացած ենք, բայց Թորոնտո եւ Ամերիկայի դարբերությունը փախտած Հայաստանի շատ-շատ է, եւ բազմա միլիոն ժողովրդի մեջ կաբրիզ ատկան հարց է, թուն լեզուն կպահպանես կամ աստեղը հարց ունենք ասկան փոքր երկրի մեջ, որ օրը օր ավելի կփոքրանա, պետք է ինչ որ չափորոշի չունենաս, չէ՞, չես կարնար ինչ որ արած է հիմա, ու որ հնդիկ կուկա եւ հնդիկներու դեմ պանջոնիմ եւ ըստ երևույթի սև աշխատանք տանող չի գա երկրի մեջ, իբրև թե հա ով որ կուկա կընդունի սիրեն, այսինքն ած ընթացքով գրնալ 2 միլիոն հայ, 5 միլիոն հնդիկ, այսինքն մտածված քաղաքականություն է, այո, քաղաքականություն է։ Հուսով եմ, որ կփոխվի եւ դարձյալ ասեմ, թե չեմ, որ հնդիկները կան, պարզապես ուղղակի թիվեր պետք է ունենաս եւ չափորոշիչներ պետք ունենաս։ Ավելի նախընտրելի է, որ թերևս օրենագի համար մեկ մասը փողով հնդիկները լան, եկողները, որ դնդեսությունը կաչալեր է։ Անգետորեն ես հիմա չեմ գիտեր Հնդկաստանի հետ ինչ չապով մենք բիզնեսի մեջ ենք, բայց որ միայն մարդ դրները պացերենք, ով որ գուզե կալ, և ադի միան սև աշխատանքի համար կպերենք, երկրին համար ատկանալ առողջ երևույթ չէ։ Չապորոշիչներ պիտու ունենաս, վերահսկելի պետք է լա այս ամենը։ Խոսենք խաղաղության օրակարգի մասին, մենք կիսատ այնտեղ թողեցինք միակողմանի զիջումների ֆոնին։ Ինչ որակի խաղաղության մասին է խոսում։ Ըստերգության մասին է խոսում։ Անգերձորեն խաղաղություն չէ, ըստերգություն է, եւ լավագույն օրինակը Ադրբեջանի նախագահ ինչպես վերաբերվում է հետը, եւ ինչպես իրենց ազգային ժողովի մեջ ասում են, որ
բարդատրում են առանց մեկ փամփուշտի եւ ամենակարևորը ինչ որ իրենք նոր հերոստալիքը ստեղծեցին, որ ու նպատակը ամբողջ Հայաստանը գրավել է, որովհետեւ իրենց մտքի մեջ ամբողջ Հայաստանը պատմական Ադրբեջան է, ասես ինչ խաղաղություն է։ Ասիկա անցնադուրը լալ է առանց փամփուշտի։ Մենք տեսնում ենք նաև այս իրադարձությունների ֆոնին լուր հայ անհատներ, մտավորականներ, թե ներսում գործող եւ թե դրսում գործող գիտնականներ, երևելի եւ հայտնի հայեր։ Ինչ է պետք այսօր աշխարհի ցանկացած կետում ապրող հայ մարդուն։ Սկսելու համար սպիրքի մնգերներին, որոնք ատքան նեղացած են եւ չեն ուզեր գալ Հայաստան, իրենց պիտի ասեմ, որ հայրենիքը լավ եւ դգար օրերի համար է։ Երբեք պետք չէ ապագա դրեք եւ միշտ պետք է, այդպես քիչ առաջ կխոսենք, Հայաստանը գետրոնը լացեր կյանքին։ Թերևս այս օրերուս ավելի պետք է գա, թե կուզ որ դխուրեք, թե կուզ որ թե մեկ այս վարչակազմին, ավելի պետք է ձեր ներկայությունը սկալի լա։ Հայաստանցի հայը քիչպես սպիրկե հայը միատեսակ չէ, հայաստանցի հայը նաև գա, որ մտածում է օր առաջ թողնի եւ Հայաստանը հերանա Հայաստանին։ Պիտեսեմ գացեք, տեսեք ինչ ասել է սպիրկում ապրել, որ ետ վերադառնակ։ Եթե դուք չվերադառնաք, ձեր ծավակները վերադառնան, բայց դա Աստված, որ հայրենիքը մնացածը լա եւ կարենա ընդունի բոլորին։ Շնորհակալություն Տիկին Զաբել հետաքրքիր զրույցի համար։ Մի քիչ դխուր եղավ, բայց ինչ անենք այսօր։ Էս է մեր իրականությունը։ Այդպես է։